Ելենա Արշակյանի «Ծովաչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ուխ, էդ ինչ դեղին ու սիրուն ապտակ էր, Սառա ջան, քեֆս բերեցիր, հասնում էր էդ լպրծուն առնետին ձեռքս հասներ, ափսոս որ կինո էր, իրական չէր, մի հատ էլ ես կկպցնեի դրա անամոթ ու խորամանկ երեսին։ Ապրես աղջիկ ջան, մի հատ էլ էդ Գայանե կոչեցյալին է հասնում, ամեն ինչ արվում է դրա լուրեր հաղորդելու արդյունքում, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Վախ, Սառա ջան, էդ ինչ հավեսով ապտակ էր, մի հատ էլ մեր կողմից ապտակ էիր, կեցցես, Սառա ջան։ Այ հիմա արդեն հերթը քոնն է, Գոռ ջան, որ մի այդպիսի սիրուն ու տեղին ապտակ էլ դու տաս էդ Եվա կոչեցյալին։ Գոռ ջան, իմ լավ տղա, ինչ էլ որ լինի, Եվա չէ, իր պապն էլ որ գերեզմանից ելնի գա, սիրուն Սառայիս ձեռքը բաց չթողնես, դուք արժանի եք իրար, դուք շատ սիրուն սեր եք, դուք շատ լավ եք կերտում այդ դրվագները։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։